հրաշալի մարդ եւ իր հրաշալի ու ազնիվ արվեստով մաքուր մաքուր երկով մաքուր երկեցողությամբ իր ուրույն ոճը ստեղծեց մեր իրականության մեջ եւ մնաց հենց այդ ոճի մեջ եւ անդավաճան մնաց իր արվեստում եւ շատ մեծ սիրահար բանակուներ իր ետևից եկող ինքը համ շատ լավ մարդ էր համ շատ ազնիվ բոլորի հանդեպ բարի կամեցող սեր կար իր մեջ շատ սեր կար եւ պատահական չի որ իր երկերի մեջ սերը ամենաշատ տեղն էր գրավում եւ դա էլ հենց մեր երկարվեստում իր ուրույն տեղը գտավ եւ տենց էլ մնալու է մեր հիշողության մեջ թե այն հրաշալի մաքրամաքուր երաժշտությունները ինչ որ գրում էր Հայկոն ինչ որ ինքը երգում էր անձամբ ինչ որ իրանից էր դուրս գալիս կարծում եմ շատ ազնիվ էր եւ դա արժանի ամենաբարձր գնահատականի ես սրտան ցավակցում եմ բոլորիս որովհետեւ ինքը էլի մի լավ գույն էր մեր երկրում այդ գույնը այսօր որ չկա իր տեղը շատ պակաս է մնալու չի լրացվելու կարծում եմ ոչ մի կոմպոզիտորի կողմից որովհետեւ դա եզակի յուրահատուկ ու ամենակարևորը շատ անկեղծ ու ազնիվ ստեղծագործող էր Հայկոն մեր Հայկոն բաներ չուներ ու շատ համեստ էր ես շատ ափսոսում եմ որ մենք այդպես հրաշալի անձնավորություն եւ հոյակապ երգիչ լավ կոմպոզիտոր այսօր մեր կողքից հեռացավ բայց կարծում եմ իր թողած հրաշալի երաժշտությունը այդ ազնիվ ու մաքուր երաժշտությունը կմնա բոլորի սրտերում եւ հիշողության մեջ